համարենք, որ այս աթոռի տեղը, հա, մոտ 30 մետր հեռավորության վրա կանգնած զենքը ձեռքին հերթապահությունը իրականացնում Դավիթ Խաչատրյանը, մոտ 30 մետր հեռավորության վրա։ Ուղիղ գծով նրանից առաջ, սա արդեն համարենք տաղավարը, տաղավարը 6 հանկյուն է, այսինքն մի աթոռը, որի վրա նստած է Հրաչյա Սարգսյանը, այս թեկությամբ, մյուսը, որ Լյուքս Ստեփանյանն է, այս թեկությամբ, հետո այլ թեկությամբ, 6 անկյուն, որ այս կողմի վրա էլ մյուս երկու անձինքն ականատես վկաներն են նստած։ Դավիթ Խաչատրյանը ըստ փորձագետների եզրակացության ուղիղ դիրքով կանգնած այնտեղից, լուսանկարը կա, որում փորձագետի եզրակացության մեջ, որ այսպես դիրքում պահած ուղիղ, այսպես ուղիղ գծով ու գիծն էլ նկարած է, որ կրակոցը արձակել է, ըստ փորձագետների, գնդակը եկել է, խոցել է Հրաչյա Սարգսյանին, խոցել է Լյուքս Ստեփանյանին, դիպչել է պատին։ Ընդ որում, Հրաչյայի մուտքը, գլխի վրա է վնասվածքի մուտքը, որը որ կարմիրով նշված է, սա մուտքն է, առջևից է, առջևի աջ ճակատային հատվածում։ Ելքը կապույտ գույնով նշած է, այս հատվածից է։ Լյուքս Ստեփանյանի դեպքում մուտքը արդեն հետևից է գլխի, փորձագետի, եւ արջևից նոր ելքն են, որում արջևում հստակ նշված է, որ աջ ունքի ներսին եզրից մոտ 3 սանտիմետր աջ, որտեղ մեծ պատրված վերք կար, ասենց, որը որ ելքի վնասվածքին բնորոշ պատրվածք էր։ Հիմա փորձագետները նշում են, որ այս դիրքով եկավ, վնասելով գնաց։ Հիմա նախ առաջինը։ Դավիթ Խաչատրյանի դիրքից որպեսի Հրաչյա Սարգսյանին խոցի, ընդ որում շատ կարևոր հանգամանք նշեմ, գնդակը ոչ թե այս ուղիղ գծով պատը վնասել է այս դիրքում, լսեք, ոչ թե սենց ուղիղ գծով եկել վնասել է այս դիրքում, այլ նույն լուսանկարի մեջ, ասում եք, հա, գործին մոտ չես պահին, նույն փորձագետի եզրակացության մեջ երևում է, որ այս դիրքում է վնասել։ Այսինքն գնդակը դուրս գալուց հետո, Լյուքսի գլխից դուրս գալուց հետո պետք է դիպչեր ստեղ, սակայն այստեղ է դիպչել։ Հիմա տեսեք, ոնց կարող ենք մենք ստանալ այս գիծը, որևէ կերպ չենք կարողանում։ Եթե դա նույնիսկ ուղիղ գծով գալիս ենք եւ մտնում է Հրաչյա Սարգսյանի գլխի մեջ, արդեն մենք այս թեկությունն ենք ստանում, տեսեք, մուտքի եւ ելքի վնասվածքը, եւ տեսնում ենք, որ այս պայմաններում հնարավոր է, որ հասնի գնդակը ստեղ։ Ընդ որում Դավիթ Խաչատրյանը նշում է, որ ինքը թեկության վրա է պահել, ոչ թե ուղիղ է պայել, այլ թեկության վրա։ Իսկ թեկության դեպքում նույնիսկ նորից այս հատվածը ստանում ենք։ Իսկ ուղիղ կրակոցի դեպքում, եթե ստեղից մտնի գնդակը, տեսեք, մենք ելքի վնասվածքը այլ տեղում է լինում, չեն կարողանում ստանալ։ Լավ, սա մեկ հակառակորդություն։ Երկրորդը, ես պատական չէ, որ այս կերպ եմ դրել այս մանեկենը, սա գլուխը, սա մարմնի առջևի հատվածն է։ Եթե որևէ մեկը կարող է ասել, որ անձը նստած դիրքում, ընդ որում ես ցույց տամ թևի դիրքը, հա, նստած դիրքում թևը գցած տաղավարին, որը որ այդպես էլ միջև վերջ մնացել է, կարող է նստած դիրքից այնտեղ Դավիթն է գտնվում, 90 աստիճանից ավել կարող է գլուխը թեքել, այսինքն այն աստիճանի թեքել, որ այս ճակատային հատվածի վնասվածքը հայտնվի այս մասում, գլխի, այսինքն այն աստիճանը թեքել, որ չի կարող, ուրեմն դա բացարձակապես անիրատեսական է, ու այս դիրքը բացարձակապես Լյուքս Ստեփանյանը չէր կարող ստանալ։ Ավելին, փորձագետների միջնորդությամբ նրանք միջնորդել են, որպեսզի նախաքննական մարմինը իրենց տրամադրի վկաների ցուցմունքները թողնակից դիրքում են գտնվել։ Ականատես վկաները, որ տաղավարում նստած էին, դա Հրաչյա Մարգարյանն է, Վարշակ Պետրոսը, հստակ ցուցմունք են տալիս, ասում են, որ Լյուքս Ստեփանյանը կրակոցի պահին նայում էր Դավիթ Խաչատրյանին։ Ինչու տրամաբանական է, որ ասում էր, որ չկրակի, հայույանք եւ այլն։ Այսինքն նայում էր Դավիթ Խաչատրյանին։ Ոչ թե 360 աստիճանով գլուխը հետ էր անհնարին ձևով պատտել ու պատին նայում, ինչի համար, չգիտեմ։ Այսինքն այս դիրքը բացարձակապես ոչ ուղություններով, որ գնդակը այստեղ է հայտնվել, ոչ էլ անձամբ հենց անձի դիրքով չեն կարող հաստատված համարել։ Բայց մենք ինչ ենք ասում։ Պաշտպանության կողմս ասում ենք, որ մեխանիզմը իրականում այլ է։ Մեխանիզմը հետևյալն է։ Դավիթ Խաչատրյանը իր նշած դիրքից թեկությամբ կրակոցի երբ որ պատական արձակվել է, դիպչել է Հրաչյա Սարգսյանին, նրան խոցելով դուրս եկել, տեսեք, ուղղությունը այս ուղությամբ,
դիպչել է պատին, որը լրիվ իրատեսական է, որտեղից հետո հետացատկով, քանի որ Լյուքս Ստեփանյանի մոտ մուտքը հետևից է, հետացատկով հետևից խոցելով Լյուքս Ստեփանյանին, գնդակը եկել է եւ հայտնվել, ոչ թե ասենք հայտնվել է այն պատի մոտ եւ որևէ տեղ, նույն հետացատկը հետագծով հայտնվել է Զինաբուրգի մոտ, այսինքն այս գծով բավականին հեռու տաղավարից մոտ 18 մետր հեռավորության վրա, ավելի մոտ Դավիթ Խաչատրյանին, քան տաղավարին, այսինքն միանշանակ է, որ հետացատկը այդ ուղությամբ եղել է, այդ ուղությունն էլ որ տալիս ենք հստակ բարձում է, ավելին ասեմ, փորձագետի, դատաբժշկական փորձագետի եզրակացության համաձայն, երբ որ հետևից խոցել է Լյուքս Ստեփանյանին, գլխի հատվածում ոսկրի դեֆեկտ է առաջացել, այսինքն ոսկորը պակասում, ջարդվել է ոսկորները եւ գլխի շրջան ոսկորը բացակայում, դեֆեկտ կա, այդ ոսկորը հայտնաբերվել է Լյուքս Ստեփանյանից մոտ 60 սանտիմետր հեռավորության վրա դիմացի հատվածում. Եթե Լյուքս Ստեփանյանի գլուխը, ինչպես փորձագետներն են ասում, հակառակ ուղված լիներ, այդ ուժի ազդեցության ներքո ոսկորը պետք է տաղավարի հետևում ընկած լիներ, այլ ոչ թե ուժի ազդեցության մոտ 60 սանտիմետր շպրտվել դեպի առաջ այն գծով, երբ որ հետո դեպի գնդակը, այսինքն դա նույնպես վկայում է, որ այս դիրքում է եղել նրա գլուխը եւ պատից հարվածի արդյունքում է եղել։ Երրորդը, Հրաչյա Սարգսյանի գլխարկը, որը գլխին դրված է եղել, հայտնվել է տաղավարի հետևի կողմում, այսինքն ուժի ազդեցությամբ, երբ որ արջևից հարվածել է գլուխը, հետը գնացել, գլխարկը շպրտվել է հետ։ Լյուքս Ստեփանյանի դեպքում, երբ որ հետևից է հարվածել, գլխարկը ընկել է առաջ, այսինքն եթե փորձագետների տրամաբանությամբ լիներ, որ գլուխը հետ էր, նորից պետք է գլխարկը հետ ընկներ։ Մենք ունենք դատա կենսաբանական փորձաքննությունը, որում պատի վրայից վերցվել են մազի նմուշներ, հա, որոնք որ փորձաքննության են ենթարկվել, եւ փորձագետները տվել են, որ չնայած որ չեն կարողանում հստակ պատասխանել, թե ում է պատկանում, բայց առավելապես նշել են, որ այդ վերցած մազերը ավելի շատ մեկ գլխի մազեր են եւ ավելի մեծ հատկանիշներով համընկնում են հենց Հրաչյա Սարգսյանի գլխի մազերի հետ, քան թե Լյուքս Ստեփանյանի, ինչը եւս մեկ անգամ հաստատում է, որ տեսեք, այս դիրքից, երբ որ գնդակը գնացել է մազերը շպրտել դեպի պատ, իսկ այն կողմից, երբ որ հարվածել է պատի վրա, Լյուքս Ստեփանյանի մազերը չեն կարող մնալ, այսինքն այս բոլոր ապացույցների այս համակցության մեջ, ընդ որում նաեւ համեմատելով նույն վկաների ցուցմունքները, որ հստակ ասում են, որ առաջ էր նայում, այսինքն փորձագետի եզակացությունը այնպես չէ, որ անհերքելի ապացույցը կամ 100% անոց ապացույց, ապացույցներից մեկն է, որով այլ ապացույցներ հետ պետք է գնահատենք, վկաները հստակ նշում են այս դիրքը, ինչը տրամաբանականը բացարձակ հիմք չկա, որ գլուխը թեքի դեպի պատը, այն էլ այդ աստիճանի, որը որ անհնար է, չի կարող ուղղակի մարդ այդ դիրքում նման կեր գլուխը պտտտասնել, իսկ մյուս ապացույցները բոլորը հստակ հաստատում են այս հանգամանքը, քան որում գնդակն էլ հայտնվել է ստեղ։ Հիմա այս ամենի չի արդյունքում ո՞նց ենք պնդում, որ դեպքի հենց առաջինիս պահից, ինչպես գլխավոր դատախազն է ասում, ամբողջական պատկերը եւ հանգամանքները ի հայտ եկած են եղել, եթե սա ամբողջական պատկերն է, այնպես որ բավականին խոցելի է այն ենթադրությունները, որտեղ հիմնավորումներ չեմ կարող ասել, որոնք որ մեղադրանքի կողմն է նշել, այնտեղ ինչ ունենք մենք, ունենք ընդհանրը մեղադրանք ձևակերպած եւ վկաների ցուցմունքները սենց ուղակի կոպիտ ասած լցրած մեղադրական եզրակացության մեջ, որևէ կերպ փաստ չկա, եթե որևէ մեկ ուզենա հանկարծ մեղադրական եզրակացություն կամ մեղադրական ճառը համեմատել պաշտպանական ճառի հետ ու տեսնել, թե արդյոք հիմնավորումը որտեղ կա, մենք հստակ յուրաքանչյուր հանգամանք, որը մատնանշել ենք, նույն ականատես վկաների ցուցմունքներով, բույս ապացույցներով սենց աշճանաբար հիմնավորել ենք, որևէ հանգամանք չենք նշել, որը որ հիմնավորում չի ունեցել, իսկ մեղադրական ճառը ինչպես էր, հաստատված ենք համարում հետևյալ ապացույցներով այս մեղադրանքը ու թվարկում ինչ-որ ապացույցներ, որոնց մեջ հաստատող հանգամանք չկա, ուղղակի քանի որ հստակ չի նշում, թե որ հանգամանքը որը, մարդիկ խճճվում են ու չեն էլ պատկերացնում, մտածելով ինչ-որ բան բաց թողեցին, բայց եթե ուզենանք ասենք, այ որ նշել եք, որ նշան բռնած դիրքից կրակոցը հարձակվել, մի հատ ապացույց կարակ ասեք, թե չեն դեպքում, երբ որ նախաքննության ընթացքում բոլորը անխտիրացնում են, որ այս դիրքից է կրակոցը եղել, ուղղակի նշան բռնած դիրքը շատ լավ բան է, գրում ենք, դա եթե այս դիրքից է կրակոց եղել, դա դիտավորությունը ավելի շատ հավանական է, այլ այն դեպքում, երբ որ ունենք հստակ դիրք, այս դիրքը, այսինքն այս փաստերն էլ միանշանակ չեն եւ այնպես չի, որ ձեռք են բերվել անհերքելի ապացույցներ մեղադրանքը հաստատող, այլ ընդհակառակը, ձեռք են բերվել մեղադրանքը այս հոդվածով հերքող անհերքելի ապացույցներ։